Խնդրեմ հակերի պաշտպանության կողմ ներկայացրեք ձեր կողմից կատարան հստակեցված միջնորդությունները։ Պատահական պարոն Ղուկասյանը դիտարկել եք, որ հունվարի 19-ին սուր դեպքով արձանագրված պետք է տեղադրվեր ինքնիցեր հրապարակեցիք հիվանդանոց և հոսպիտալացման պայմաններում պետք է ստանալ համապատասխան հետազոտություն և բուժօգնություն։ Մինչդեռ այդ արձանագրումը, որը կատարել էին շտապօգնության բժիշկները, որևիցե մեկի կողմից, այսինքն պետության ներկայացուցիչների կողմից չհարգվեց, և պարոն Ղուկասյանին մենք չհասկացանք, թե ինչպես ոստիկանության աշխատակիցների ուղեկցությամբ տեղափոխեցին Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Այդ օրը ես արդեն իսկ ներկայացրել եմ Մարդու իրավունքների եվրոպական դատարան համապատասխան հայցը հրատապ միջոց կիրառելու վերաբերյալ և հավանաբար ձեր գործընկերները դրա մասին տեղյակ էին, ովքեր ձեզ ինչ-որ բան էին հուշել, որ մասին դուք տեղեկացրեցիք նաև նիստի ընթացքում առանց պարոն Ղուկասյանի մասնակցությամբ և այսօր էլ նույնպես հիշատակեցիք, ինչու՞մ է կայանում այդ հարցը հիմա չանդրադառնամ, հարցը կայանում է նրանում, որ ես ասել եմ, որ Փաշինյանը գործակալ է և դրա համար դատապարտվել էի և այդ դատապարտման համար վճարել են 450,000 դրամ գումար, որի մասին ես ձեզ հայտնել եմ։ Հիմա անցնենք առաջ։ 19-ից հետո պարոն Ղուկասյանին և այդ դատարան ներկայացված հայցից հետո պարոն Ղուկասյանին կրկին տեղափոխել էին քրեակատարողական հիմնարկ։ 19-ին նրան որևիցե բժշկական օգնություն չեն տրամադրել։ Իմ ձեռքի տակ են և նաև դատարանի ձեռքի տակ են և ես նոր ճշտեցի հարգարժան դատախազից, որ նա ստացել է իմ միջնորդությունը, այո, այս միջնորդությունը դուք ստացել եք և կից փաստաթղթերի մեջ է ներառված պարոն Ղուկասյանի բժշկական ամբուլատոր քարտը 32/25, որը տրվել է Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ քրեակատարողական կողակի կողմից։ Այս քարտը, որի պատճեն է, որը մենք պահանջում ենք ամիսներ շարունակ քրեակատարողական հիմնարկից և կողակից և մեզ չէին տրամադրում ոչ ինձ, ոչ էլ պարոն Ղուկասյանի, այս փաստաթուղթը պարզվեց, որ 22-ի ու 19-ից հետո ամսի 22-ի Մարդու իրավունքների եվրոպական դատարանը որոշում կայացրեց և պահանջեց Հայաստանի կառավարությունից համապատասխան փաստաթղթեր, այս փաստաթուղթը ներկայացվել է եվրոպական դատարանում և այս փաստաթղթին մենք ծանոթացել ենք եվրոպական դատարանի միջոցով, որը մեզ տրամադրել ճիշտ է կան կոնֆիդենցիալ դրվագներ, որը կարծում եմ պետք չէ հրապարակավ ասել, բայց որոշ բաներ ես կասեմ այս փաստաթղթից։ Ուրեմն պարոն Ղուկասյանին երբ առաջին անգամ բժիշկը տեսել է, որոշ բաներ արձանագրել է հիվանդությամբ կապված, նշել է, որ ունի որոշ ախտորոշումներ, շաքարային դիաբետ, այդ թվում նաև սրտի հետ կապված խնդիրներ, բայց դրանից հետո պարոն Ղուկասյանին որևիցե դեղորայքային բուժում պարոն Ղուկասյանը այս պայմանությամբ ընդունում է 6-ից 9 հապ դեղ, տարբեր տեսակի դեղեր են, որոնք և շաքարային դիաբետի դեմ են և այլ հիվանդությունների, այդ թվում նաև սրտանոթային հիվանդությունների դեմ։ Այս ամբուլատոր քարտից մենք տեսնում ենք, որ պարոն Ղուկասյանին չի ցուցաբերվել պատշաճ բուժօգնություն։ Սրա վերաբերյալ մենք ունենք կարևոր տվյալներ ամսի 21 հոկտեմբերի և դրանից հետո ամսի 24 և դրանից հետո սուր դեպք նոյեմբերի 6, երբ պարոն Ղուկասյանին տեղափոխել են Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Ուրեմն այդ սուր դեպքը արձանագրել է, ես պետք է հիմա ցիտեմ, որովհետև շատ կարևոր փաստ է արձանագրել, որը կարող է մարդուն հասցնել սրտի կանգի։ Ուրեմն զարկերակային ճնշումը եղել է 60-80, այսինքն այդքան իջեցված է եղել, իսկ պուլսը 155։ Ներողություն նոյեմբերի դրությամբ եք նշում։
Այո, նոյեմբերի 6-ի դրվագն է նշում։ Մենք ունեցել ենք երկու կրիզիսային դրվագ, մեկը եղել է այստեղ դատարանում, հունվար 19-ին եւ երկրորդ առաջի դրվագը եղել է նոյեմբերի 6-ին։ Նոյեմբերի 6-ից հետո ցուցում է եղած եղել պարոն Ղուկասյանին մշտադիտարկման եւ մշտական վերահսկողության ներքո էնդոկրինոլոգի առնվազն եւ սրտաբանի կողմից բժշկական օգնություն տրամադրելը։ Որևիցե փաստական տվյալ կամ գործողություն, որը կփաստեր, որ պարոն Ղուկասյանի նոյեմբերի 6-ից հետո տրամադրել են բուժ օգնություն պահանջվող, այսինքն դա ենթադրում է անալիզներ, էխոսրտագրում, EKG, տրոպոնինի ստուգում, երիկամների հետ կապված հատուկ լաբորատոր հետազոտություններ եւ այլն։ Ոչ մի հետազոտություն այս ամբուլատոր քարտը չի ներառել։ Հիմա ես ունեմ ինձ ձեռքի տակ էնդոկրինոլոգի հետ տրված տեղեկանքը, այն էնդոկրինոլոգի, ով պարոն Ղուկասյանի բժիշկ է, որը նրան հետազոտել է, մինչև նրան կալանքի տակ վերցնելը։ Դա օգոստոս ամսին է եղել։ Եվ այդ հետազոտությունը նույնպես ես ներկայացրել եմ դատարանին, որը տրված է 03-02-2026 թվականին, այս հետազոտությունը, որը արվել է օգոստոս ամսին 2025 թվականին, եւ այն հետազոտությունը, որը կատարվել էր Արմենիա բժշկական կենտրոնի կողմից, արձանագրել է պարոն Ղուկասյանի մոտ դիաբետի վատթարացում, այսինքն բերել է ծանր աստիճանի։ Նա ունեցել է միջին աստիճան, ավելի ցածր աստիճան, հիմա դարձել է արդեն հունվարի 14-ով ծանր աստիճանով ընթացող շաքարային դիաբետ, որը արձանագրել է շաքարի պարունակություն, հիմա է։ Ես համոզված եմ, եթե հիմա մենք կանչենք շտապօգնություն կամ այլ բժիշկ, կարձանագրի 19-21 շաքար, որը կարող է մարդու համար մահացու լինել։ Այսինքն այս վերահսկողությունը շաքարի ևս պարոն Ղուկասյանը իրականացնում է անձամբ միայնակ իր միջոցներով, իր գիտելիքներով։ Առ այսօր պարոն Ղուկասյանին չի թույլատրվել հետազոտվել իր անձնական բժիշկների կողմից։ Այս իրավունքից էլ է զրկված եղել։ Ինչու համար դիտավորյալ։ Հիմա ես նաև նշեմ, այս փաստաթղթի մեջ շատ կարևոր մի գրառում է կատարվել, ամսի 22-ին պարզվում է, պարոն Ղուկասյանին նշանակվել է մի հակացուցված դեղ, էտոցիզին, որը ուղղակի իր հիվանդության պայմաններում, ես չգիտեմ այդ բժիշկը ով է, որը նշանակել է, իր հիվանդության պայմաններում ուղղակի հակացությունների մեջ է մտնում եւ կարող է բերել սրտի կանգիս։ Այսինքն մենք ամսի 22-ից հետո ունենք ավելի վատ վիճակ։ Պարոն Ղուկասյանը այո, իր բնույթով ժիր կենսունակ բնավորությամբ մարդ է, չի ասում իր հիվանդությունների մասին չի նշվում, մենք ունենք նման նաև ընկեր, ով չեմ ուզենա որևիցե մեկին այդպիսի վիճակում տեսնել, բայց կենսունակ ծիծաղը դեմքին եկավ դատարան եւ դատարանի դահլիճում մահացավ։ Եվ այստեղ մենք ունենք այսպիսի նույն վիճակը, մենք ունենք նախ արձանագրված բժշկական վիճակի կտրուկ վատթարացում, այսինքն իսկ շաքարային դիաբետի ծանր ընթացքը նաև կարող է բերել երիկամային անբավարարության, արդեն իսկ շուրջ 20 օր է պարոն Ղուկասյանը գանգատվում է երիկամային շրջանում, նաև երիկամային շրջանի ցավերից։ Մենք ունենք 19-ին միայն գանգատներ կրծքավանդակի շրջանում, որը ճառագայթում է դեպի աչք եւ ձախ ուսը եւ ծնոտը, որը արձանագրվել է նաև այստեղ շտապօգնության բժշկի կողմից։ Այդ գանգատների հիմա գումարվել է նաև երիկամային հատվածում ցավերը։ Իստեղ որ կարող է նաև բերել երիկամային անբավարարության, որևիցե մեկը չի կարող երաշխավորել։ Դեռ ավելի մենք ունենք հաստատում դատաբժշկական եզրակացություն, որտեղ երրորդ կետում նշված է, որ այո, անկախատեսելի է վիճակը, կարող է ցանկացած պահի վիճակը վատթարանալ։ Այն որ մենք այդ փորձաքննության ընդհանուր հետազոտության հետ եւ եզրահանգման հետ համաձայն չենք, որտեղ թերի է կատարվել։
Մենք դրա վերաբերյալ այլ միջնորդություններ ենք ներկայացնելու դատարանին, որպեսզի հրավիրենք դեռ այդ փորձագետներին, որովհետև այդ փորձագետները, քան որ մեր կողմից չեն քննվել, դատարանում ցուցմունք չեն տվել, նրանց կատարած փորձաքննությունը արժանահավատ չէ եւ չի կարող լինել ունենալ ապացուցողական նշանակություն։ Եվ դրա վրա ասել, որ այո, պարոն Ղուկասյանի հիվանդությունները համատեղելի են կանանքի հետ։ Դեռ ավելին, այդ փորձագետի ստորագրողներից մեկը, Տիկին Նայրա Բաբայանը, հանդես է եկել 3 կարգավիճակներով։ Մեկը կարգավիճակ, որ նա ներկայացնում է, պաշտոն է զբաղեցնում այդ քրեակատարող առողջապահության նախարարության քրեակատարողական օակում, երկրորդը նա հանդես է գալիս որպես իբրև անկախ փորձագետ գերատեսչական հանձնաժողովի ժողովի ներկայացուցիչ, եւ երրորդը համարձակվում է գնալ քրեակատարողական հիմնարկ, որպես թոքեբան հանդես գա եւ զննել պարոն Ղուկասյանին եւ դրել, որ թոքերի հետ կապված խնդիր չունի։ Այո, պարոն Ղուկասյանը փառքասու թոքերի հետ կապված խնդիր չունի։ Նա թոքերի հետ կապված խնդրից չի էլ դժգոհել։ Նա ասել է ինչ խնդիրներ ունի։ Սրտի հետ կապված, սրտի իշեմիկ հիվանդություն, որը ընդհանուր ծանր ձևով, որը ունի նաև լրացուցիչ այլ խնդիրներ, 90% փակված անոթ, որը կարող է բերել նույնպես սրտի կանգի։ Հիմա այս պարագայում, որ նրան չեն տրամադրել բուժօգնություն, դեռ ավելի խցային պայմանների մասին, խցում ծխող մարդիկ են, ես դատարանից ոնց որ տեղեկություն ունեմ, որ դատարանը, դատավորը նաև խնդրել է, որպեսզի պարոն Ղուկասյանին տեղափոխել մի այնպիսի խուտ, որտեղ չկան ծխողներ։ Այո, դատարանը իր մատնանշվածությամբ նշել է հնարավորության դեպքում այդպես տեղափոխելու դիտարկել այդ հնարավորությունը, այդ մասին ևս Էլության մանրամասն։ Պատվարժան դատարան, բայց դա օրենքի պահանջն է, ոչ թե դիտարկել, խնդրել։ Օրենքը սահմանում է ծխողների եւ չծխողների անջատ կեցություն եւ ապրելաձև։ Այսինքն պարոն Ղուկասյանը 3.5 ամիս սպանում է ծխողների հետ 15 քառակուսի մետր, չգիտեմ, խցում, որտեղ նաև գործում է սանհանգույցը տուալետը եւ այն անջատվում է այլ տարածքից ուղղակի վարակույրով։ Հիմա խնդրելը ո՞րն է, դա իմպերատիվ պահանջ է, մենք կարող ենք դա դիտարկել որպես անմարդկային վերաբերմունք, որպես կտանք մարդուն, որը ծառապում է ծանր հիվանդությունները, գումարած դրան հետը ծխողներ են։ Մենք դա կարող, դա այդպես է, դա փաստարկված է։ Այսինքն սա նույնպես անմարդկային վերաբերմունք է, որը հայտնի է դատարանին։ Եվ դատարանը ուղղակի չպետք է խնդրի, դա իմպերատիվ բնույթ է, դատարանը պետք է միջոցներ ձեռնարկի, դա վերացնի։ Իսկ դրա վերացնելու հետ կապված հարցը իհարկե կալանքից ազատումն է։ Կամ առնվազն, եթե կան դեռ պահպանվում են դատարանի համար ինչ-որ հարցեր, որոնք կարող են խոչընդոտներ լինել, առնվազն պետք է պարոն Ղուկասյանը գտնվել գոնե իր տանը։ Ֆիզիկական ակտիվության հետ կապված նման հիվանդությունները պահանջում են պարտադիր ֆիզիկական նաև ակտիվություն առնվազն քայլելու տեսքով, որպեսզի անոթները չխթանվեն։ 90% անոթի խթանում կա, այսինքն 90% անոթի խթանումը, որը ընդհանրապես եթե մարդը չեկա քայլում 15 քառակուսի մետրում չես կարող քայլել, հնարավոր չի այնտեղ քայլել։ Ես չգիտեմ դուք եղել եք այդ խցերում, թե չեք եղել, բայց այնուամենայնիվ լինելու դեպքում դուք չեք կարող այնտեղ այդ ակտիվությունը ֆիզիկական քայլելու տեսքով ցուցաբերել։ Սա այսինքն սա նույնպես բուժման ծրագրի մեջ է մտնում։ Մյուսը նման հիվանդությունների դեպքում կազմվում է բուժման պլան ծրագիր։ Այն էլ համատեղ բժիշկների կողմից, այլ ոչ թե ինչ-որ մի բժիշկ պետք է գանդեղ ինչ-որ մի գրառում անի, նշանակի էտացիզին, որը կարող է բերել սրտի կանգի։ Համալիր պետք է մոտեցում ցուցաբերվել տարբեր բժիշկների կողմից նշակեի համալիր բուժման պլան։ Բուժման պլան նույնպես գոյություն չի ունեցել։ Այս ամբուլատոր քարտը, որը ուղարկվել է եվրոպական դատարան, այս մարդիկ ասում են, որ ոչ բուժման պլան են ունեցել, ոչ դեղահաբերի նշանակման ինչ-որ ծրագիր են ունեցել։ Իսկ դեռ ավելի նաև ասեմ, այն բուժումը, որը նշանակված է եղել պարոն Ղուկասյանի իր բժշկի սրտաբանի կողմից, այդ բուժումը սրտաբանի եւ էնդոկրինոլոգի կողմից, այդ բուժման մեջ մտցվել է
փոփոխություն առանց որևիցե հիմնավորման։ Նաև դոզաներն են դեղորայքի իջեցվել, բայց չկա հիմնավորում։ Արել արդյոք ինչ-որ անալիզներ, որը ենթադրաբար ասել, որ բարելավել է վիճակը, այստեղ հանում եք, այստեղ պակասեցնում եք, նշանակում եք այստեղը։ Փաստորեն անտերության մատնված ինչ-որ բժիշկներ են գալի, որոնցից մեկը Թոքաբան է, որը նաև պետությունում ունի պաշտոն, առողջապահության նախարարությունում։ Մաշկային գինեկոլոգ, որը բժիշկ է։ Մաշկային բժիշկ, որից պարոն Ղուկասյանը չի գանգատվել։ Ինչ-որ այլ բժիշկներ են եկել, որից պարոն Ղուկասյանը, որը այդ առումով գանգատներ չի ներկայացրել, բայց այն պահանջվող բժիշկները եւ հետազոտությունները, որը պետք է տեղի ունենային, դրանք տեղի չեն ունեցել։ Հիմա միջնորդության հիմնական թիրախան էր այս պայքարությամբ հետևյալն է, քանի որ մենք նաև դիմել ենք լրացուցիչ այլընտրանքային փորձաքննության եզրակացության համար, մենք ստացել ենք նաև այլընտրանքային դատաբժշկական փորձաքննության արդյունքներ։ Այդ դատաբժշկական փորձաքննության արդյունքները մեզ տրամադրվել են Ռուսաստանի Դաշնության բժիշկների կողմից։ Այս պահին մենք ունենք նաև դրա թարգմանությունը նոտարական վավերացման, որը նույնպես ես ներկայացնում եմ դատարանին, եւ այդ այլընտրանքային դատաբժշկական փորձաքննությունը ուղղակի, չգիտեմ ինչպես ասեմ, պատռում է մեր դատաբժիշկների, այսպես հանդես եկող դատաբժիշկներ Գագիկ Հարությունյան, Արման Թալանյան եւ Նաիրա Բաբայանի կներեք պատկերները, որովհետեւ այդ դատաբժշկական փորձաքննությունը հիմնվում է նույն բացարձակ հետազոտությունների հիման վրա, որը կատարվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում եւ Արմենիա բժշկական կենտրոնում։ Այսինքն այն բոլոր հետազոտությունների հիման վրա եւ նույնպես ունեցել է իր ձեռքի տակ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումը, որտեղ սահմանված են այն կողմնորոշիչ հիվանդությունների ցանկը, որոնք կարող էին կողմնորոշվել ամենայդերևս եւ ճիշտ եզրակացություն տան այդ դատաբժիշկները։ Այսինքն մենք այս պահի դրությամբ դատարանին ներկայացնում ենք այս միջնորդության հետ համատեղ ամբուլատոր քարտը, որը ես ուղարկել եմ։ Ունեն։ Բժիշկ Դիլանյանի կարծիքը եւ կից փաստաթղթերը, որ դատարանը ունի։ Ներողություն, դա այն բացատրությունների ապացույցներ պետարության շարադրանքի կից ներկայացված բժշկական փաստաթղթերի մասն է խոսքը։ Ես այս վերջի փաստաթուղթը Դիլանյանի բժշկի ներկայացրել եմ երկրորդ հրատապնիստ գումարելու միջնորդության հետ։ Սրանքան մինչև վերակնիչ դատարանի որոշումը։ Չէ, վերակնիչ դատարանի որոշումից հետո է ներկայացրել, ամսի 3-ին։ 2 օր առաջ եմ ձեզ ներկայացրել նորից միջնորդություն հրատապնիստ հրավիրելու, որից ներկայացրել եմ այս ամբուլատոր քարտը, որը մեզ չէին տրամադրում եւ ներկայացրել եմ Տիկին Դիլանյանի կարծիքը, անկին նաեւ անալիզներով, որտեղ ինքը արել է համեմատական վերլուծություն Արմենիա բժշկական կենտրոնի կողմից տրված եզրակացության հետ։ Ես ձեզ ներկայացրել եմ նաեւ բժշկական հավաստագիր Ներողություն Տիկին Խոստանջյանը, ձեր ասած ռուս բժիշկների կողմից եզրակացությունը ներկայացրել։ Ոչ, ես հիմա եմ ներկայացնում։ Այդ մեկը դուք չունեք, ես կարող եմ դա նաև էլեկտրոնային ձեզ ուղարկել։ Տայն կա հիմա։ Տայն է կա, այո։ Կա օրինակ հանրային մեղադրություն։ Ինչպես։ Հանրային մեղադրողի օրինակ ունեք նախատեսված։ Ուզում եմ տեխնիկական բաները մինչև լուծենք էլի։ Զուգահեռ խնդրենք պատճենահանեն մինչև ներկայացնենք։ Այս մայտնան միջոցերն են։ Սան պետք է հայերեն թարգմանություն։ Դուք ռուսերենը չնայեք, ինչից են թարգմանել նոտարինը։ Նոտարինի ասնական փաստաթուղթը։ Հայերեն